Ձեր հեռատես քայլերը, ձեր խիզախ քայլերը հանուն կայունության եւ խաղաղության Հարավային Կովկասում արժանի են գովասանքի։ Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին պարգեւատրել է Ղազախստանի Հանրապետության բարձրագույն պարգևով՝ ոսկե արծիվ շքանշանով։ Հայաստան, Ղազախստան եւ առևտրային հարաբերությունները եւ նաեւ տրանզիտ պոտենցիալը շատ մեծ են եւ դրանք պետք է օգտագործվեն եւ մեր տնտեսվարողների կողմից, եւ ղազախական։ Ղազախստանում լրագրողների հետ զրույցում ասել է Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Նա շեշտել է, որ խաղաղության խաչմերուկի շահառու կլինի նաեւ Ղազախստանը։ Հայաստանի քաղհասարակության ներկայացուցիչները ժամանել են Բաքու։ Հայկական պատվիրակության կազմում են Երևանի մամուլի ակումբի պատվավոր նախագահ Բորիս Նավասարդյանը, քաղաքագետներ Արեգ Քոչինյանը, Նարեկ Մինասյանը, Սամվել Մելիքսեթյանը, իրավապաշտպան Նաիրա Սուլթանյանը։ Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն հանդիպել է Ադրբեջանի ներքին գործերի նախարար Վիլայատ Էյվազովի հետ, ով պաշտոնական այցով գտնվում է Վրաստանում։ Հանդիպման ընթացքում քննարկվել է երկու երկրների միջև առկա արդյունավետ համագործակցությունը և ռազմավարական գործընկերության հետագա խորացման հեռանկարները։